Նունու Գոմեշը Հայաստանում է ֆուտբոլային գործակալության հրավերով։ Պորտուգալիայի հավաքականի լեգենդար ֆուտբոլիստն այժմ ներկայացնում է իր երկրի գործակալություններից մեկն ու այստեղ է համագործակցելու համար։ Վերջին անգամ այստեղ եղել էր 2007-ին ազգային հավաքականի հետ։ Մի քանի ժամ Երևանում շրջելուց հետո փոփոխություններ է նկատել։ Հայաստանը շատ է փոխվել, սակայն անցած այցից համեմատ մեկ բան չի փոխվել։ Մարդիկ շատ հյուրընկալ են, բարի։ Որոշ նմանություններ կան Հայաստանի եւ Պորտուգալիայի մշակույթներում։ Ես իսկապես վայելում եմ իմ այցը Երևան։ Առաջին վայրը ցելություն ծիծեռնակաբերդ, մինչև հուշահամալիր հասնելը հայաստանցի ինժեներները պատմել են այցի նշանակության եւ հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման կարեւորության մասին։ Նունու Գոմեշի կարծիքով Հայաստանն առաջընթաց է գրանցել ֆուտբոլում, պորտուգալացին համարում է, որ երիտասարդների շրջանում նկատվում են ապագա աստղեր։ You are having some good youth talent. Ֆուտբոլն այստեղ աճել է, երիտասարդ տաղանդներ են իհայտ եկել եւ կարծում եմ ապագայում դուք ուժեղ հավաքական կունենաք։ But there's a gap here, Nuno Gomes, that's 3-2 Portugal. Եվրոպայի 2020 թվականի առաջնության դեսպանն այս օրերին ակտիվ հետևելու է Երևանում ընթացող միջև 19 տարեկանների Եվրոպայի առաջնության հանդիպումներին, հատկապես շաբաթ օրը սպասվող Պորտուգալիա-Հայաստան խաղին։ Այդ օրը Նունու Գոմեշը կլինի հանրապետական ստադիոնում։ Գրիգոր Ավետիսյան, Գևորգ Միքայելյան, ժամը լրատվական։